ճաշ չես լսում? Ինչու են օրը չասացիր, որ որ գիտես մորս տեղը? Ախր, Սարջ ջան, հասկացի, հերդ ինձ կվերացնի, իր վախից չեմ ասել, բայց հետո սիրտը չդիմացավ, ախր… Արա, մորս տեղն ասա… Բայց մի բան կա… Կապ չունի ինչա, ասա որ տեղա մերես… Սարջ ջան, մի խնդրանք ունեմ… Կարողա ձեռքիդ… Փոխը լինի, ինձ մի քիչ փոխ տաս, մեծացել եմ, հեր գործ չեն տալիս, տեղեր չեմ կարող առում գնել. Հասկացա, լավ, ինչքան ա պետք։ Դե, ինչ կամ որ կկարողանաս, մի քանի $100 լինի… Հա, եղավ, դու… կլինի, դու… մորս ասաց, որ հիմա գա, ես արդեն դուրս եմ գալիս։ Քնում եմ։ Ինչ-որ բան ա եղել։ Մերիմ, խոսել եմ փաստաբանի հետ, ուսումնասիրել ա գործը։ Ինչ փաստաբան։ Մենի քո գործում ինչ-որ բաներ կա, տարօրինակ։ Ու հիմա պետք այն ճիշտը պատմես։ Դու շարունակում ես։ Ինչը։ Շարունակում ես օգտագործել այդ անտեր նյութերը։ Չես խոսում, քեզ ով ասել, որ… Մերի, խնդրում եմ, դու ինձ ճիշտ ասա, ես քեզ կպաշտպանեմ։ Լուսինե, ինչ ես խոսում, այն ամեն ինչ, որ իրանք ասում են, ես ոչ մի բան կյանքումս չեմ էլ տեսել։ Մերի, ամեն ինչ շատ լուրջ է այս անգամ, հասկանում ես, ուզում եմ, որ ինձ ճիշտ ասես, ես քո վրա չեմ ջղայնանա, ու ես պետք է քեզ պաշտպանեմ, որ իմ ձեռքից չխլեն, ամեն ինչ շատ բարդ է։ Պատմի ինձ, ասա։ Լավ, ես կասեմ ճիշտը, ես իմ ողջ կյանքի ընթացքում թմրանյութ չեմ օգտագործել, հասկացար, դե հիմա դուրս արի, բարի գիշեր։ Մերի, Մերի, ես լուրջ չգիտեմ ինչ անեմ։ Դրա համար էլ ընկեր Դավիթ ուզում էր քեզ տեսնել, որ դու հասկանայիր։ Ինչ Դավիթ, անընդհատ Դավիթ, ինչ ես խոսում, ո՞վ է Դավիթը։ Տարբերություն քեզ, ինքը ինձ հավատում ա։ Մերի, ես էլ եմ քեզ հավատում։ Չեմ հասկանում, հիմա ինչ ես ուզում։ Ինչ եմ ուզում, այն ինչ որ այն ժամանակ էի ուզում ու չեղավ։ Ինչ։ Ասեցի դուրս արի, ուզում եմ քնեմ, վաղը դասի եմ։ Երեխան չէր կարող, հա, ինքը իրան ինքնասպան լինել։ Չէր կարող,
Robert Garnich. Դու ընտիր բժիշկ ես, ինձ մի բան ասա, հիվանդությունը հենց նենց կարող ա ձևավորվել։ Ի՞նչ կապ ունի, դու հարցիս պատասխանի, ինչ եք այդպես որոշել, որ կարեն ասա։ Ինչ-որ մի բան խթանում ա, չէ, հիվանդության զարգացմանը, դենց էստեղ ա, որովհետև դատախազությունում այդ երեխայի ինքնասպանության կոնկրետ պատճառներ են տեսնում։ Չէ, դու ասա ոնց անենք, որ այս պատմությունից բարձրանանք։ Չգիտեմ, ես ընդամենը օգնական եմ, ոչ մի բան չեմ կարող անեմ։ Լավ, լավ, լավ։ Կարեն, Կարեն, արի թե լսում ես, Կարեն, արի, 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 բան են ասում, արի, գիտեմ, լսում է ինչ էիր ասում, վերջ ա, տղես, ես ավելի շուտ կմեռնեմ, քան կթողնեն, որ քեզ այդ բան լինի։ Չէ, պապ, տենց չի լինում։ Բոլոր պատմություններում երեխեքն են ծնողների մեղքերի համար պատասխան տալիս, բայց հակառակը չի լինում։ Քեզ լավ նայի, պապ։ Ինչ գործ ունես տեղը? Սմբո ջան, սառը բան չունես, դնեմ ոդը շուտ։ Ես չեմ հասկանում, ուր գնամ, պիտի դեմքը տենամ ես։ Բանի խոհանոցի ծորակն էր փչացել, ուզում էի գործիկ վերցնեմ, հանգա։ Վերցրել ես։ Դե թող գնաս տեղից ու շատ արագ։ Հա, գնում, հանգստացի, հանգստացի։ Ոայ, բայց դենց ասա, հաստատ մատը շարթել ա, գիտես։ Լավ եղի, հասնում ենք ես։ Ու չերևաս տեղել, արա։ Գնա, այս հասա կգա։ Ինչ էր ասում, Սմբատ։ Մամա դրանք ասես տեղ են, չեր եվա, թե շեք սատկասնեմ հաջորդ անգամ։ Սմբատ, արի վերջացնենք էս ամեն ինչը, հավաքվի։ Արագացրու շորը հետ հավաքի, գնանք շուտ արի։ Ամդե, ես ասել եմ, մինչև ինքը տնից չգնա, ես չեմ գալու։ Սմբատ, մեր համար եմ անում, չես հասկանում։ Մեր համար եմ անում, գիտես հաճելի ա դրա դեմ։ Մամա, հաճելի չի, չկանչեիր, կամ էլ հանի ռադար ա հիմա տնից։ Սմբատ, խնդրում եմ, Սմբատ, մի օր չեմ լինի, կփոշմանես։ Համլավ, իսկականից ես եմ արդեն քեզ խնդրում։ Մի խոսքով ես ասել եմ, քանի տաննա չեմ գալու, վերջ ես կանով խոսակցությունը, բարի գիշեր, մամ, կարաս գնաս։ Thank you.
ռադիոդատկույթից դուրս։ Ինչ մամ այդ տղա, դու մեր չունես, ինչ ես երեխ ուպես լաց լինում, հա, դու տղամարդես թե ինչ, դրանդ քեզ նայի։ Սիրանիկ եղբայրը ստաց է բերել լցրել էր, ես է աշխատավարձ էի ստաց է վերջապես, ասի առնեմ, եղբայր, ասի առնեմ, բերեմ, դե գիտես իմ ձերքը խերովա։ Լսի, Հովնանյան ջան։ Լսում։ Որոշել է այդ ABC հիպոթեզով զբաղվեի, այն այդ ABC հիպոթեզը զբաղվեց ինձանով։ Ասա ոնց, մեկը զանգես, թե եղբայր ես արդեն այդ թեզը բացատրել գտել եմ։ Կատնային միջուկով և թխվասկա բլիթով, ես մեկն էլ փորձենք։ Բարաս մենք է փորձենք։ Փորձեք, փորձեք, ես որ ինձ քաղցր շատ ապեր։ Շնորհակալ։ Ու ինչի համար։ Հենց էսօր գնալու եմ այդ լակոտներին մոտ տասի, լավ մի հատ քաղցրով զինվեմ ու ջղայնացած գնամ մտնեմ դրանց մեջտեղը։ Վայ Մարկոս ջան։ Կեր Տարքսյան ջան, կեր։ Շատ բան ու Մարկոս ջան։ Սարգսյանն ինչ գիտի, թխվասկա բլիթն ինչ ա, կեր իմացի թխվասկա բլիթով ինչ ա։ Չգտար էդ լակոտին։ Չէ, տան տարսքում հաստա չի։
Դու ուր պետք է լինի, հա? Պատասխանի այդ տղա ուր կլինի? Ինչ անենք? Ինչ անենք? Ինչ պետք է անես, գնա քաղմաս անհայտ կորած հայտարարի։ Ինչ պետք է անես, գնա մանարի։ Հա, գնում եմ։ Լսում եմ։ Դավիթ, հարց կա, բայց պետքա որ դպրոցում աղմուկ չբարձրանա։ Ինչ հարց։ Չգիտեմ, Ալեքսանդրը տանը չի ու չգիտեմ ուր է, ման են գալիս։ Ինձ թվում է գիշերն է գնացել, դրա համար էլ տեղյակ չեմ ուրա։ Ալեքսանդրը իմ կողքը կանգնած։ Ո՞նց։ Որտեղ։ Դպրոցում միայն հանգստացեք։ Ամեն ինչ նորմալ է։ Լավ, ապրես։ Ես դրա հետ տանը կխոսամ։ Դպրոցում։ Հերսեր, այդ ու խոսենք։ Չես վերցնում։ Կարո՞ղ պիտի չնկատեմ, որ ավտոբուսով չես եկել, ուշացած ես գալիս։ Իսկ ով է ասել, որ պետք է չնկատեք, ինչու՞ մեկ ասել է, որ պետք է աշխատեք։ Տեսել եմ այդ ասում էլի, ես այդտեղ դրա համար չեմ։ Դուք այդտեղ նրա համար եք, որպեսզի դիմավորեք աշակերտներին, ճանապարհեք աշակերտներին, ու եթե կարգը խախտում են, սաստեք։ Ալեքսանդրը բացակայել է իմ դասից, ու դրա համար կստանա բացակայ։ Ուստի անցի առաջ։ Շնորհակալ եմ։ Ու ինչ էր ասում հերս։ Թե ինձ թե նրան պետք է պատասխանես, թե ուր էիր։ Դրսում։ Դրսում։ Ինչ էր անում դրսում, ինչու ավտոբուսով չեկար։ Ինքեր Դավիթ, ես իհարկե ձեզ հասկանում եմ, բայց ես ձեր աշակերտներից մեկը չեմ։ Դու իմ աշակերտն ես։ Հա, բայց նրանցից մեկը չեմ։ Ես ամեն հարմար առիթով իմ հոգին ձեր առաջ չեմ բացել, եթե դժգոհ եք կարող եք ինձ չօգնել։ Իսկ այս անգամվա համար շատ շնորհակալ եմ։ Վախեցար։ Չէ։ Մի փոքր։ Դե, ես իմ համար եմ առել, բայց քեզ։ Չէ, շնորհակալ եմ։ Դու գիտես, որ մերժել չի կարելի։ Ասում եմ ոչ։ Դե լավ, մի անգամ արդեն չեմ մերժել, երկրորդ անգամ էլ կարող եմ չմերժել։ Հա, տեսնում ես։ Ու՞մ իրապե։ Ահա։ Երբ չես մերժել։ Դե այն ժամանակ, երբ դարձավ քո փոքրիկ բեմադրության մասնակիցը, դերասանուն էլի։ Ի դեպ առաջին անգամներ չգիտեմ, ինչպես ստացվեց։ Չէ, շատ լավ էր։ Դեպ շատ համեղա։ Դեպ ուրացա շնորհակալություն հայտնի։ Եթե ես լինեի ժյուրիի անդամներից, ես միանշանակ քեզ հաղթող կընտրեի։ Իդեպ շատ լավն էր։ Բայց այդ ամեն ինչը նշել են, էլի առանց քեզ։ Դե լավ, մի փոքր չափազանց անցնում ես։ Իմ փոխարեն ով էլ լիներ, հաստատ նույն բանն էր ստացվելու։ Ես դասանի ժողովրդով եմ։ Դե գնա բողոքի, իմ համար մեկ ա։ Դե հա, քո համար մեկ ա։ Այս ամեն ինչի մեղավորը դու ես, բայց ոչ մի բան էլ չես հասկանում։ Լսի, աղջիկ ջան, այդ դու ոչ մի բան չես հասկանում։ Երկու անգամ տարան քննիչի մոտ, արդեն քեզ կորցրել ես վախից։ Ու լացի, լացի ով է սպասում։ Գիտես ինչ կա, իմ համար մեկ ա։ Հա, բա քո համար մեկ կլինի, այդ ես եմ քո փոխարեն տուժում։ Լավ, դե աղջիկներ, վերջացրեք միան։ Դու մի խազրի, հա։ Հանգստացի միան, ինչ ա եղել։ Խոսացեք, ինչ ա եղել։ Ինչ լավ ա, եկաք փրկեցիք մեզ։ Արյան գետեր էին հոսելու արդեն։ Կարեն, ինքը չի հասկանում, կամ չի ուզում հավատալ, որ մեր վիճակն այնքան վատ ա, որ ինքն էլ ես էլ կարողա դատվենք։ Թերիկա հորինել։ Հանգստացի։ Որտեղից գիտես։ Լուսինեն փաստաբան ա վարձել ու ինքն էլ ինձ ասել։ Չէ, լուրջ։ Լուրջ ա այդքան։ Հա։ Ես ու խաղում մամա ունես, քո համար փաստաբան ա վարձել, քեզ ինչ կա։ Գնա, գնա, սա հասա, ինչ գիտես, մի երկու բաներ քեզնից կհորինես։
ես որ ասելու լինեի, դու ստեղ էլ չէիր լինի։ Իրականում ես էլ գարիկի գործով եմ։ Եկեք քամեն։ Մի վաժակ խմենք, ես սաղը դատվելու։ Բայց իսկականից, ձեզ որ տարան ինչ եմ անելու, ում ներվերն եմ ուտելու։ Կո արա, ախր դու շատ անհամ ես է։ Ինչը երազ ես, որ ես քո հետ ստեղ երկար կմնամ։ Բա ուր ես գնալու, Սաշա։ Չպես ես չգիտեմ, իսկականից ինչ եմ անելու։ Քո ներվերն էլ ուտեմ, կթունավորվեմ, ես… Բացնով թանկա, ահավոր թանկա։ Ավայ, դու կարոս դեիք դե։ Ամենից ձեր մոտ թանկա։ Դու էլ… Հառա, ուրա ինձ էլ տանեն որ թանկա։ Եհ… Բայց իսկական ես չգիտեմ, մի բան պետք է մտածենք ձեզ ես փոսից հանենք, թոզոտվել։ Համար մեկը, ես գիտեմ ինչ եմ անելու։ Որ… Բարկոսյան դա։ Երեխին ջղայնանա, քեր, բալիս դա, արի։ Ախ, առանց անունները կարդալու, սենց վերից վար բացականները շարելու եմ։ Ախ, այ, ես… Ընկեր Մարկոսյան, դուք հաճույք եք ստանում բացակադնելուց։ Այո, հաճույք եմ ստանում, որ դու ռադներ չկայր, քեզ է կտնեի ու ավելի հաճույք կստանա։ Ինկեր Մարկոսյան, ախր երեխեքը ֆիզկուլտուրայի էին, հավանաբար դեռ չեմ փոխվել, այդ պատճառով ուշանում են։ Չհասկացա, ուրեմն տերորիստ է, ասում եմ տերորիստ է, տերմինատորի պատճառով իմ դասից են բացակայում, ուրեմն այդ տերմինատորը ավելի կարևոր է, քան ինկեր Մարկոսյանը, հա։ Չէ, ուղղակի ուզում եի զգուշացնել, որ… Սենդ կտրի էլի… Իա, հարկանքներիս հավաստիքը, հլը կանգնեք տեղները, կանգնեք տեղները, սիրուն այս սենց հետադարձար եք ու գնացեք ենտեղ, որտեղ ինձ եկել է։ Դասի էինք, ընկեր Մարկոսյան։ Խոսքը դասի մասին չի է, գնացեք ենտեղ, որտեղից եկել եք, այն մարդ գնացեք ձեր հին դպրոցները կերակելի դպրոցս, կերակ… Լավ, աղբոր տղա, խայտառակ ես անում արա, հետս են եկել։ Լսի, արդեն բացականները շարել են։ Այն։ Հա, ոչինչ, մենք կնստենք։ Ռադեղ են, գնացեք ստեղ։ Գնա, գնա այն կարմիր եղբայր, գնացեք, գնա ստեղ, գնա, գնա անցի տեղ։ Հա, մենք եք խենք եթե գլուխ դնում մեկը, գնա, գնա, լես մի դվիտը այն տղա։ Լսի, ավելի թրատ, գնա։ Վերջ, վերջապես վերջ։ Վերջ, հես որվանից հես ախուբլասյանան, հես որ բարի գալուստ։ Դավես չեմ ասկանում, ինկեր Դավիթը ստեղ չի, չենք կարա իրան ասենք մի բանաներ։ Ես որ հաստա դասի նստող չեմ։ Հա, բայց դուրս է չես կարա դաս։ Բայց ավել լավ այստեղ, քան գնամ դասի։ Ատե կոնուման ով կարա։ Ասվոր լհակացը ասել է։ Մի անգամ ես ավելով մի բան ասել, ինչ-որ բան կգա ուղիղ գլխիդ։ Հմմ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 մ
Վերետել կլիներ մեկը, որ կնայինք ու կասենք էլ սրա մազերը, ժմերը... Լավ! Վերջին զգուշացումնա! Ճիշտ ասում։ Մերի, կներես, որ գոռացի քո վրա։ Իրականում ես էլ եմ հասկանում, ինչ վիճակի մեջ ենք։ Դրա համար ես մոտս եմ պահում, որ եթե հանկարծ գան հետևիցս, թռնեմ Գյումրի։ Երոպե, դու մտածում ես։ Ինձ ես ուզում։ Ինչի՞ց։ Ասում ես խոսքը։
Ai, ez banali, vor uzume-i hăpă inci vor mergi găuhov. Da, da. Hatuc paume mrea amar, vor iet hangar zgane de vițăs, ez gânam. Arin, ies ce-am nevață, am de nici care. Ես եմ եղբել եմ ու ու ես եմ չիշտ ասեց։ Դե Գյուրիում հերստոն ունիմ։ Ու եթե ոստիկանները գան իմ այդավից անտեղ հաստա չեն գտնում։ Իրոք է, եթե ինքը կարա գնա, ուրեմն, մեզ ինչ նա խանգարում, որ մենք էլ գնանք։ Երբ։ Հենց իմա։ Ինչ եք խոսում, հասկանում եք, գնացինք, հետո ինչ։ Ու դա ասում է մի մարդ, որ երեխուն վերցրել ու ուզում էր փախտել տնից, հա՞։ Հաստատ, Արինա։ Հաստատ։ Կա այդ տունը։ Կա այդ տունը, ու էլի եմ ասում, այնտեղ մեզ հաստատ չեն գտնի։ Իրոք է, այդ տունը կա, մենք դրա մասին արդեն գիտենք, նենց որ ինքը չտարան գանք, հմ։ Ինչո՞ւ դու ասել դե դրա հետ մի տանից չեմ կարա ապրեմ, նենց որ ո՞վ ա գալիս, ես նորը հաստատ գնում եմ։ Երեխի հետ ամենադիմար քայլն է, որ հիմա կարանք անենք, այդ ես իմ փորձից եմ ասում։ Ֆիզիկայի դեմ այնն եմ, չեմ ասրել, մարդապում եմ, դիարակ վերջացնեմ։ Լսիրը, գիտես, որ Մարկոսյանը հատուկների կեսին հանել է դասարանից։ Արփին էր։ Չէ, ասում ենք ինքը քելո աշակերտուի է։ Կարելի է բերել դաշնամուր մեր դասարանը։ Մի վախեցի, քեզը կհասնի։ Օյակ։ Երեք։ Ինչ ես անում։ Երկու։ Բայ։ Դեսնենք արագ գրում ես, թե սուխարիկն ես կարդացած։ Դու կարասի մասին ընդհանրապես չանգստանաս։ Ես ամեն ինչ ասում եմ առաջանում։ Ռեյ։ Մի կանում ռա։ Մի ոպը, մեր դուրը թագի եւ հարցրու նոր ներսի մոտ։ Ես թե դի արշուկն ո՞վ։ Լավ չես ապեր։ Փարմ։ Աբեն, ճանապարհ Ա, ես էլ քո հետ խոսելու բան ունեի, այո։ Ինչ։ Այ, արի տեսնես, իման հասկանա։ Սորը։ Ավել ինչ ես ուզում։ Հլասես մոտակա մի քանի օրը ինչ ունես անում։ Ոնց որ միշտ դա ասվարապում գոհ ես։ Սա ես ամսվում այդ կապված ինչ պլաններ կան։ Կամ հենց հիմա ասում ես, թե ինչ ես ուզում, կամ ես գնում եմ։ Հենց հիմա ասում եմ, ես մոտակա կես տարին ինչ ես ուզում անես, հլասա։ Ավել հաջող։ Կգաս վաղը փախնենք վիկ։ Ինչ։ Ինչ, որ պահաճը հասկացար, ասում եմ։ Ընդհանուր, միատ էլ կրկնում։ Սի, հետո էլ, չգիտեմ ովքեր, բայց ասում եմ, որ դու խելացի աղջիկ ես, ասում եմ, կգաս վաղը փախնենք։ Չէ, դու լրի վերջնական գժվել ես։ Լսի, Պակո, ձեռը ինչ կլինեմ, կգժվել, բա ինչ կանեմ։ Արի վաղը փախնենք, մամայ դել չս ասի։ Ուղղակի գիտես ոնց հաստացվել, ես ոչ այսքան ժամանակ ունեմ, ոչ էլ հավես ես քո հիմարությունների, նենց որ հաջող։ Ռամասես լուրջ էի ասում,
Նանդե մի խոսքով դա էլի մամային խափել է ու մեր բանն է մնում։ Հա, ու դրա համար որոշել եք փախնել։ Դե դա ի՞նչ պատճառն է։ Երեխեքից ամեն մեկն իր պատճառով է։ Դե ես իհարկե չեմ հավատում, որ սա իրականություն է լինելու։ Բայց ես ինքն եմ գալիս։ Չէ, նան չէ։ Ինչի՞։ Դու պատճառ չունես, ինչի՞ ես։ Հա դու պատճառ չես։ Հա, ես գիտեմ, որ դու շատ խելացի աղջիկ ես ու հույս ունեի, որ այդպես բաներ չես խոսալու։ Մենք ընդհանրապես որոշել ենք ոչ մեկին չասենք, ուղղակի քեզ չէի կարա չասել։ Դե եթե պիտի չթողնեիր, որ հետդ գայ, ավելի լավ ընդհանրապես չասեիր։ Նա չէ, որ հաջորդ օրը գալ դասի, ինձ չգտնեիր, զանգի իր հեռախոսից չպատասխանեմ, հենց ինֆարկտի ասեր, ավելի լավ ասեր։ Իսկ երբ կգաս, կամ որ դեպքում։ Չգիտեմ, նա։ Հա, դե իրոք չգիտեմ, բայց կգամ։ Նա։ Ես ուզում եմ սպասում եմ։ Սմա, ինչի՞ չես թողնում, որ կամ։ Ախր դու մամայի հետ շատ նորմալ ապրում ես, ոչ մի խնդիր չունես, ինչի՞ դեմ պետք է պրոբլեմները։ Մի խոսքը նա գնացի ավտոբուսը սպասում։ Նվա ես իր տխրություն կրգին, ես դարձակրա քոմոտ գիշերին, դու կապույթ ամպեր իմ գինոտ ուշերին։ Հա, հա, շովվրին ասեք սպասի, սմբատը կարիս է այսա։ Լավ, Նաճան, դու չես գալի քուրս ոնց հասկացա։ Դե եթե թողնեի։ Չէ, չեմ թողնում, նանե, մի խոսքով առաջին դինա։ Ես քեզ կտանեի, պրոստը գիտես։ Ավելի կարա չդիմի ներվել եք։ Շուտ արա։ Գնացի քուր ջան, հաճ, հաս, գնացի ցող։ Մի դրամատիկ բաներ չի։ Սամբատ արագացա իրա։ Նաճան։ Լավ, նա, բայց դիշտ տեղը քեզ ուրիշ բանա պետք։ Օլ, ապրես, որ հետս է կար։ Հա։ Դե կարաս ինձ օրինակ հրավիրես ձեր տուն։ Դե չգիտեմ Մելոն ինչ կասի։ Ինչ կարևոր է Մելոն ինչ կասի։ Դու ինքնուրույն չես կարող որոշես։ Սրանից հետո միշտ քո հետ եմ գալու խանութ։ Հավանում ես? Հա, ընտիրա։ Ես որ հակնես կդառնաս ծիտ։ Օհ, Մելոյի մոտ այնպես բառ ասես կսպանի։ Հա, բա չէ, կսպանի։ Արդեն ասեմ բարով մաշես, թե կարողա փոշմանես։ Չէ, չէ, ես քեզ վստահում եմ։ Ահա։ Ուրեմն գնանք հանդերձարան փորձի, որ գնանք հացուտել։ Շորուք ես չեր սազի, ես մեկ ավելի լավն է։ Հա,
Ո՞ւլ գիտես ինչ մտածեցի, կարեք մի օր ամբողջ դասարանով գաք մեր տուն, դու, Արշոն։ Մեր ամբողջ դասարանը մենակ ես ու Արշոն ենք։ Դե չէ, մնացածներն են։ Պարզա, մտածենք։ Մարկոսյան։ Մնացածը որտեղ է։ Հա, ես ասարած պատկերը։ Եկա տեսնեմ, չգիտեմ ուրախանամ թե տխրեմ։ Երևի ուրախ։ Ձեզ եմ հարցնում, մնացածը որտեղ են։ Չգիտենք, ընկեր Արամյան, տեղյակ չեն։ Դուք մարդ եք, մեկդ մեկիցդ տեղյակ ենք։ Բարձ ես ինքե Դավիթ։ Դավիթ, ով է բացատրություն տալու։ Ինչ կարելի է։ Բանաս։ Ձեզ մի ոպև կարելի է։ Այ մար չես տեսնում ինչա կատարվում, եղբայր։ Ե։ Ասա կարելուց են։ Եկ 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 շատ շատ։ Մծրիր, բերանը զենքում տար, չեմ ասկանում, ուտելու ես եք երսին։ Հապա, աներաների պաներ կարան պատահեն մեր էդ իրավիճակներ։ Մե համարը պատրաստված եմ, ես էլ զոմբի ապոկալիպսիսի սունքերը։ Ես էլ զոմբի ապոկալիպսիսի հոտոկը, տար այդ դեպի։ Ժողովուրդ, ոչ մեկը թանկարծ հեռախոս չմիացնի։ Բա երբ ո՞նց եմ լսելու։ Ինչ մի մտածի, ես էլ Սաշան կդայլայլի կլսես։ Ինչա Ես կար ճանապարհներից ընկնած ես պարկած եմ խոնավողին հայացքս երկնքին առած այնտեղ ես ապրել եմ ժամանակին այնտեղ մենք ապրել ենք ժամանակին Ես կար ճանապարհներից ընկնած ես պարկած եմ խոնավողին Հայացքս երկնքին առած, այնտեղ ես ապրել եմ ժամանակին, այնտեղ մենք ապրել ենք ժամանակին, այնտեղ ես ապրել եմ ժամանակին, այնտեղ մենք ապրել ենք ժամանակին, այնտեղ մենք ապրել ենք ժամանակին